պիտի հաստատենք օրակարգ, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է կառավարության անդամներին, որտեղ, քանի որ արտակարգ ռեժիմով ենք աշխատում, կառավարության անդամներին որտեղ է հասանելի տեքստը։ Տեքստը պետք է տեղադրվեր կառավարության կայքում, այսօր պարոն վարչապետ, աշխատակազմի կողմից և նամակներով է շրջանառվել։ Տեքստին հասանելիություն ունեցել եք բոլորդ։ Ծանոթ եմ։ Շատ լավ, եկեք այսպես անենք, պարոն Բադասյան, դուք սկսեք զեկուցել, պարոն Աղաջանյան, դուք զեկուց վերջնական տեսքը, տեքստը, որ ինձ ուղարկել եք, դա է վերջնականը, պարոն Բադասյան։ Դա վերջնականա, մեջը համարակալման հաջորդականության խախտում էր եղել, դա ինք շտկ է, որ դնենք կայքում։ Շատ լավ, եկեք սենց անենք, դուք ոչ թե ուղակի զեկուցեք, այլ ընթերցեք են տեքստը, որը այս պայ մեր ձեռքի տակ կա, որպեսզի հանրությունը և ներկաները նաև գրառումներ անեն։ Ուղղակի զեկուցումը սկսում ենք տեքստի ամբողջական հրապարակումով։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության կառավարության որոշումը Հայաստանի Հանրապետությունում արտակարգ դրություն հայտարարելու մասին։ Հաշվի առնելով աշխարհում և Հայաստանի Հանրապետությունում նոր կորոնավիրուսային հիվանդության, այսուհետ վարակ տարածման դեպքերը և այդ վարակ առողջապահության համաշխարհային կազմակերպության ղեկավարի 2020 թվականի մարտի 13-ի հայտարարության որպես պանդեմիա որակելու հանգամանքը, հիմք ընդունելով այն, որ Հայաստանի Հանրապետությունում, առավելապես Հայաստանի Հանրապետության Էջմիածին քաղաքում վարակի տարածման հետևանքով համաճարակային իրադրությունը, որպես համաճարակի հետևանքով առաջացած արտակարգ իրավիճակ, սպառնում է բնակչության կյանքին և առողջությանը և կարող է հանգեցնել անձանց կենսագործունեության բնականոն պայմանների խախտման, ելնելով նման արտակարգ իրավիճակում մարդկանց կյանքի և առողջության ապահովման գերակայության սկզբունքից, ինչպես նաև համաճարակի կանխարգելման, համաճարակային իրադրության պայմաններում բնակչության պաշտպանության, բնակչության առողջության պահպանման և առողջական վիճակի բարելավման նպատակով սանիտարական խարգելիչ, կարանտինային հատուկ միջոցառումների, վարակի տարածումը կանխելու և վերացնելու հատուկ պայմաններ և ռեժիմ սահմանելու, ինչպես նաև բնակչության պաշտպանության կանխարգելիչ այլ աշխատանքների և միջոցառումների ժամանակին պատշաճ օպերատիվ արդյունավետ կազմակերպման և իրականացման անհրաժեշտությունից, հաշվի առնելով, որ վարակի տարածմանը էականորեն նպաստում կամ կարող են նպաստել, իսկ կանխարգելմանը խոչընդոտել այլ, այդ թվում վարակված բնակչության բարձր ցուցանիշներ ունեցող երկրներից պոտենցիալ վարակակիր անձանց, Հայաստանի Հանրապետություն մուտք գործելու, Հայաստանի Հանրապետության տարածքում անձանց ազատ տեղաշարժվելու, հանրային միջոցառումներին մասնակցելու, համապատասխան կանխարգելիչ միջոցառումներին չանցնելու և համապատասխան ախտանիշների առկայության դեպքում բժշկական զնություն չանցնելու հանգամանքները, հիմք ընդունելով այն, որ ծամանության 123-րդ հոդվածը կառավարությանը լիազորում է երկրում արտակարգ դրություն հայտարարել ծամանադրական կարգին սպառնացող անմիջական վտանգի դեպքում, և այն, որ վարակի տարածումը զանգվածաբար սպառնում է մարդկանց կյանքին ու առողջությանը, և նման արտակարգ իրավիճակը կարող է անմիջական սպառնալիք հանդիսանալ ծամանադրական կարգի համար, վտանգելով ծամանադրական կարգի ծամանության հոդված առաջինով ծամանված սոցիալական պետության բաղադրիչը և հաշվի առնելով ծամանության հոդված 3-ով ծամանված մարդու որպես բարձրագույն արժեք հանդիսանալու ծամանադրական կարգավիճակը, ինչը պետությանը պարտավորեցնում է միջոցներ ձեռնարկել անձանց կյանքի ու առողջության պաշտպանության համար։ Նկատի ունենալով այն, որ վարակի տարածման սահմանների և դրանով վարակված անձանց թվի ավելացման պայմաններում համապատասխան կանխարգելիչ աշխատանքների և միջոցառումների իրականացումը և դրանց արդյունքում անձանց կյանքի և առողջության պաշտպանությունը հնարավոր չի լինի ապահովել առանց Հայաստանի Հանրապետության սահմանությամբ երաշխավորված մարդու և քաղաքացու հիմնական իրավունքների և ազատությունների սահմանափակման, մասնավորապես անձնական ազատության, հոդված 27, ազատ տեղաշարժվելու իրավունքի, հոդված 40, հավաքների ազատության, հոդված 44, սեփականության իրավունքի, հոդված 60 և արտակարգ դրության ժամանակ սահմանությամբ սահմանափակման ենթակա այլ իրավունքները և ազատությունները, իրավիճակի պահանջով և օրենքով սահմանված կարգով ժամանակավորապես կասեցնելու կամ լրացուցիչ սահմանափակումների ենթարկելու, և ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության Սահմանության 76-րդ հոդվածով, 123-րդ հոդվածի առաջին մասով և արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքի
առաջին 3-րդ եւ 4-րդ հոդվածներով 8-րդ հոդվածը լրացնել Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշում է։ Այստեղ տեխնիկական խնդիր կար, կշտկենք։ Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում 2020 թվականի մարտի 16-ից ժամը 17:00-ից սկսած մինչև 2020 թվականի ապրիլի 16-ը ժամը 9:00-ին ներառյալ ժամկետով հայտարարել արտակարգ դրություն։ Արտակարգ դրության իրավական ռեժիմն ապահովող ուժերի եւ միջոցների միասնական ղեկավարումն իրականացնելու նպատակով ստեղծել պարետատուն։ Պարետատան ղեկավարման համար պարետ նշանակել փոխվարչապետ Տիգրան Ավինյանին։ Պարետատան կազմում ընդգրկվում են Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի ղեկավարը, Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների, առողջապահության, ֆինանսների, էկոնոմիկայի, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարները, Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետը, ազգային անվտանգության ծառայության տնօրենը, Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի տեսչական մարմինների համակարգման գրասենյակի ղեկավարը, Հայաստանի Հանրապետության առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի եւ սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի ղեկավարները։ Պարետատան անհատական կազմը հաստատում է պարետը։ Պարետատան աշխատանքների սպասարկումը ապահովում է վարչապետի աշխատակազմը եւ փոխվարչապետ Տիգրան Ավինյանի գրասենյակը։ Պարետի հրավերով պարետատան աշխատանքներին կարող են մասնակցել պետական եւ ինքնավար մարմինների, կազմակերպությունների, վարչապետի աշխատակազմի ներկայացուցիչները, նախարարության ենթակա մարմինների ղեկավարները, Հայաստանի Հանրապետության մարզպետները, համայնքի ղեկավարները։ Պարետի ցուցումները պարտադիր են պարետատան կազմի, պետական կառավարման համակարգի մարմինների ղեկավարների եւ ներկայացուցիչների, ինչպես նաեւ արտակարգ դրության իրավական ռեժիմն ապահովելու նպատակով օգտագործվող ոստիկանության, ազգային անվտանգության ղեկավարների եւ ներկայացուցիչների համար։ Սահմանել արտակարգ դրության ժամանակ կիրառվող միջոցառումները եւ իրավունքների ու ազատությունների ժամանակավոր սահմանափակումները, արտակարգ դրության իրավական ռեժիմն ապահովող միջոցների եւ ուժերի գործադրման շրջանակները համաձայն առաջին հավելվածի։ Սահմանել, որ արտակարգ դրության շրջանակներում կիրառվող միջոցառումները եւ իրավունքների ու ազատությունների ժամանակավոր սահմանափակումները, հաշվի առնելով համաչափության սկզբունքը, կիրառվում են Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում կամ պարետատան կողմից որոշված տարածքների սահմաններում։ Արտակարգ դրության շրջանակներում կիրառվող միջոցառումների իրականացման եւ իրավունքների ու ազատությունների ժամանակավոր սահմանափակումների կիրառումն ապահովելու համար պարետի ցուցումով կարող են ներգրավել արտակարգ դրության իրավական ռեժիմն ապահովող ոստիկանության, ազգային անվտանգության պետական լիազոր մարմինների ուժերն ու միջոցները։ Սույն որոշումն ուժի մեջ է մտնում հրապարակման պահից։ Հավելված 1-ը վերնագրված է 2020 թվականի մարտի 16-ին Հայաստանի Հանրապետությունում հայտարարված արտակարգ դրության ժամանակ կիրառվող միջոցառումները, իրավունքներն ու ազատությունները ժամանակավոր իրավունքների ու ազատությունների ժամանակավոր սահմանափակումները, արտակարգ դրության իրավական ռեժիմն ապահովող միջոցները։ Առաջին գլուխը անձանց ազատ տեղաշարժվելու իրավունքի եւ տրանսպորտային միջոցների տեղաշարժման սահմանափակումներ, տեղաշարժման հատուկ ռեժիմ, զննումներ։ Հայաստանի Հանրապետության պետական սահմանի բոլոր անցակետերում սահմանում է անձանց տրանսպորտային միջոցների մուտքի, ելքի, բեռների, այլ գույքի, կենդանիների տեղափոխման, անձանց ու տրանսպորտային միջոցների գտնվելու եւ տեղաշարժվելու հատուկ կարգ, սույն հավելվածի համաձայն։